Ոսոր ինձ գլխի վրա շուրթ այն, ջերմություն, զառանցանք, կլինիկական մահ երկու անգամ, հել եմ ու ընդհանրապես չեմ հիշում ինչա կատարվել ինձ հետ։ Հնարավորա, որ ողնաշարդ վնասված կլինի։ Եվ ոսոր նո զրոյից ես սկսեի կյանքը։ Դե առաջ անգամ ես փորձի, երկրորդ անգամ ինքը դուրս հրավիրեց ինձ։ Մեր ջան, ուր էր տանում ձեզ կարմեն։ Ասաց, գիտես ինչ, մենք երեխա ենք ունենալու։ Ասում էի, բայց չէի հավատում։ Ես որոշեցի, որ պետքա ես էլ պայքարեմ։ Տվեք այն պայմանները, որ ես լիարժեք ձևով կարողանամ։ Սեր առանց արգելքների այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոն։